Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Բարձրացնեմ մի թեմայի եմ ուզում անդրադառնալ մերականության մեջ, այսպես վերջին փուլում ինչ-որ կանայք կան, հատկապես մեկին կա շատ ակտիվ է իր գործողությունների մեջ, գործունեության մեջ, իր հայտարարություններում, ժամանակ առ ժամանակ նա հրապարակ է գալիս, իր խոսքն է ասում, մեծ քննադատության է արժանանում, բայց ի հեճուկս բոլորին նորից ու նորից է հրապարակ գալիս, նորից ու նորից է խոսում, այսպես շատ ամուր դիրքն ու տեղը փորձում է ամրացնել, ամրապնդել։ Ես ուղղակի որոշեցի փոքրիկ պատմական ակնարկ անել, որտեվ այս կնոջ կերպարը տպավորվել էր, խոսքը Մաո Ցզեդունի 4-րդ կնոջ մասին է, դերասանուհի, որի հետ 37-38 թվականին էսպես ծանոթանում, հետագա ամուսնանում է նրա հետ, իհարկե շատ ավելի ուշ է հրապարակ բերում նրան, 10 տարի հետո, բավականին ակտիվ միկին, բավականին ակտիվ աղմկոտ անցյալով, իհարկե ամեն ինչ ճարվում է, որ այդ անցյալի մասին հնարավորինս քիչ խոսել, հետո երբ որ դառնում է Մաո Ցզեդունի կինը, անցնում են մեկ տասնամյակ և հետաքրությունը մեկ-մեկու նկատմամբ բավականին սառում է, Մաո Ցզեդունը սկսում է իր շուրջ ունենալ բազմաթիվ այլ կանանց, մի տեսակ ինչ-որ պայմանավորվածության են գալիս, այն է, ես չեմ աղմկում, ձայն չեմ հանում, այսպես ասած չեմ նկատում այդ բազմաթիվ սիրավեպերը առաջնորդի, իր ամուսնու Մաո Ցզեդունի, իսկ ինքը իրեն պետք է հնարավորություն տա, հնարավորինս շատ լինել հրապարակում, հնարավորինս ակտիվ լինել, մասնակցել կուսակցական, քաղաքական գործերին, և այդպեսի պայմանավորվածություն լինում է, և այդ հնարավորությունը իրեն տալիս է Մաո Ցզեդունը, թեպետ ասում է, եթե չտար, նա ինքը այնպիսին էր, որ ինքը այդ ճանապարհը իր համար կհարթեր։ Շատ ակտիվ դերակատարում է ունենում, ինչպես ասում են, կուլտուրն է ռևոլյուցիա, մշակութային հեղափոխություն, երբ որ սկսեց Մաո Ցզեդունը, այսպիսի կոչով սկսեց շատ շատերի դեմ պայքար մղել, այդ ակտիվ դերակատարումը նաև իր վրա վերցրեց Ցյանցինը նրա կինը, ինքը առաջնորդում էր դա և հիշելով նրան ասում են, որ բավականին գեղեցիկ կին էր, բավականին տպավորիչ ձայնով և գիտեր ինչպես տպավորություն գործել, ահա, բայց նաև հրեշավոր գործել, գործելուս նաև դա կարողանում էր բանեցնել, օրինակ իր այդ հոգեթով, թովիչ, բայց տակը ինչ-ինչ երանգներ ունեցող իր ձայնով, հռետորաբանությամբ ինքը բոլորին կոչեր անում գնալ և ավիրել, սպանել, ոչնչացնել նրանց բոլորին, ովքեր որ Մաո Ցզեդունի դեմ են, ովքեր որ մեր այս կոմունիստական մեծ ճանապարհին դեմ են գնալ և նրանց, այսպես ասած, ոչնչացնել, և նա ասում էր իր կախարդիչ ձայնով կարողանում էր թույն նետել երիտասարդների հոգիներին և նրանց մղել այդ չարագույժ գործերին, գիտեք, որ այդ ընթացքում մի քանի միլիոն մարդ տուժում է, կարողանում է անգամ նրանք, որ ինքը ժամանակի ընթացքում համարել է իր թշնամին, նրանց է հեռացնում ընդհանրապես ասպարեզից, նրանց թվում է նաև լինում արդեն պարտիայում կուսակցության մեջ շատ մեծ դերակատարում ունեցող Մար Դեան Սյաոպինը, որը հետագայում Մաո Ցզեդունից հետո եկավ իշխանության և իրեն էլ են փորձում շարքից հանել, բացի այդ նրա որդուն էլ ստորացնում են, հարվածում են, հետո պատուհանիս նետում են և այդպես ողջ կյանքի ընթացքում Դեան Սյաոպինի որդին մնաց այդպես անդամալույս, թե պետ ասում են շատ տաղանդավոր էր, ուներ փայլուն ձեռքեր և կարողացավ ստեղծ ռադիոտեխնիկայի մեջ բավականին մեծ առաջընթաց արձանագրեց։ Ինչև է այս տիկին իր հրեշավոր գործունեությունը շարունակում էր, ասպարեզում էր, մոխրագույն կոստյումը հագավ, որպեսզի համահունչ լինի հեղափոխությանը, համահունչ լինի Մաո Ցզեդունի գաղափարներին և գործունեությանը, և այդպես կարողանում էր իր հրեշավոր գործերը ավարտին հասցնել և վերացնել բոլոր նրանց, ովքեր որ իրեն խանգարում էին, բացի այդ մինչ այդ ասում եմ մի բան ճանապարհ էր, որ թե գրել նրանց հեղինակազրկել, ստորացնել, հետո որ շատ ավելի
հեշտությամբ խժռել։ Եվ այսպես Մաո Ցեդունի մահից հետո շատերը հիշում են նրա չարագործությունները, գործած մեղքերը, եւ Դեն Սյաոպինը գալով նա չի հաջողվում, հա, հա, նա մեծ հավակնություններ նաեւ ունել Մաո Ցեդունից հետո վերց գալ իշխանության, այնտեղ ինչ-որ առանձին մի խումբ է, փորձում ենտեղ ամրանալ, բայց նրան չի հաջողվում գալ իշխանության, եւ իշխանության է գալիս Դեն Սյաոպինը, եւ պատասխանատվության է նրան կանչում, եթե մեծ հեղափոխականի Մաո Ցեդունի հարցում նրանք որոշում են եւ հայտարարում են երկար ուսումնասիրություններից հետո, որ մենք երկար ուսումնասիրեցինք եւ հասկացանք, որ Մաո Ցեդունի գործունեության 70%-ը ինպաստ է եղել մեր երկրին, 30%-ը նաս, եւ նրա հիշատակը պիտի վարպահել, եթե այդպիսի վերաբերմունք կար հեղափոխության մարտիկի առաջնորդի Մաո Ցեդունի նկատմամբ, ներողամիտ չեն գտնվում նրա կնոջ Ցյանցինի նկատմամբ, նրան դատապարտում են բոլոր մեղքերի համար, հատկապես մշակութային հեղափոխության ժամանակ գործած մեղքերի եւ սխալների համար, նա բղավում եւ ճչում է, ասում է, ես միշտ եղել եմ Մաո Ցեդունի շունը, եւ եթե նա հրամայում էր գնացեք եւ կծեք նրան, ապա ես գնում եւ կծում եի, բայց այդ խոսքերը չեն օգնում նրան, եւ դատարանը որոշում է նրան մահապանջի ենթարկել, հետո դա փոխվում է ցմա դատապարտության, բայց նա չի դիմանում եւ ինքնասպանություն է գործում։ Այսպիսի մի ճակատագիր, մի կնոջ ասեմ, որ չար էր, ուներ մեծ ամբիցիաներ, մեծ հավակնություններ, անգամ հավակնում էր դառնալ Մաո Ցեդունի ժառանգորդը եւ փոխարինողը, շատ ակտիվ լինելով ինքը իրեն հրապարակ էր ներդել, ակտիվ գործունեություն էր ծավալում, հրապարակախոսությամբ էր հայտնի, ա թե ինչ ճակատագրի են արժանանում այն կանայք, ովքեր չգիտեն իրենց տեղը, չգիտեն իրենց դերը եւ շատ ավելին են վերցնում իրենց վրա, ահա, եւ նաեւ չար են իրենց գործունեությամբ, իրենց խոսքով եւ իրենց գործունեությամբ, ահա թե ինչպիսի ճակատագրի են նրանք արժանանում։ Սա ուղղակի իդեպի կարգով որոշ ակտիվ կանոնց հետ կապված ցանկացա հիշել այս ողբերգական ճակատագիր ունեցող կնոջը, Ցյան Ցինին, Մաո Ցեդունի 4-րդ տիկնոջը։ Շնորհակալություն։